Ողջույն բարեկամներ, եթերում եմ Ամերիկայից, այսինքն Վաշինգտոնից։ Մեր այսօրվա թողարկումը կնվիրենք տեխնոլոգիական նորարարություններին, որոնք այսօր զարգանում են սرընթաց արագությամբ սպառողներին առաջարկելով նորանոր հնարավորություններ նոր ունեցող տեխնիկական միջոցներ։ Սակայն պատահում է, որ այդ նորարարությունները մի փոքր առաջ են ունում զարգացման փուլից, վերջերս շուկայում հայտնված 8000 կետայինությամբ հեռուստացույցը դրա վառ օրինակներից է, որին արդարացել են նաև փորձագետները։ Բանրամասները դիտենք տեսանյութում։ Տեխնոլոգիաների սույնքանց զարգացման ընթացքում խանութներում են հայտնվում նոր եւ ավելի բարձրորակ հերոստատրույցեր, ավելի մեծ էկրաններով եւ հնարավորություններով։ Հերոստատեսության վաճառքով զբաղվող խանութները հույս ունեն, որ տոնական այս օրերին սպառողները կցանկանան ձեռք բերել դրանք։ Netlist-ն սպորտային խոշոր հերոստանկերությունները գայթակղում են սպառողներին, որպեսի վերջնacés գնեն ավելի բարձրակ հերոստացույցեր։ Իսկ Samsung ընկերությունը առաջարկում է Lavelin Norar 8000 կետայնությամբ հերոստացույց, որը մեկ քայլ առաջ է այլ հերոստացույցերից, որոնք ունեն 4000 կետայնություն։ IHS Market հետազոտության եւ վերլուծական բաժնի ղեկավար Paul Greine-ը ընդգծում է, որ այս նոր հերոստացույցի падկերը մի քանի անգամ ģերազանցում է այլ հերոստացույցերի հնարավորությունները, սակայն վերջնacés խորրջի դա շտապել գնել այն, քանի որ Samsung ընկերության այս հ 8000 կետանյութ ունակով պատկեր միայն այն դեպքում եթե այնը կանក្រանվելը նմանատիպ վորակ ունեցող տեսახցիկով, որը ոչինչ չէ որ հասանելի է։ Եթե բնակվում եք Ճապոնիայից դուրս, ապա այս պահին մռած եք դրա մասին Ճապոնիայից դուրս ոչ մի հերարձակող չի պատրաստվում անցնել 8000 կետանյութի չափանիշների։ Ճապոնիայի <N> NHK հեռուստաընկերությունը նախատեսում է 2020 թվականին Օլիմպիական խաղերը Լուսաբանել Mass Cyber 8000 կետանյութ ունեցող տեսախցիկներով, սակայն դա ամենը մի քանի խոշոր իրադարձություններից մեկն է։ Lenovo-ն տեղեկնելով 8000 կետանյութի հատ capված խնդիրներին, Samsung-ը սակայն օգտագործում է համապատասխան տեխնոլոգիաներ՝ ընդլայնելու 4000 կետանյութ և full high definition-ի որակները the upscaling capability on Medculet 8000 կետայինության առավելությունը այսօրվա 4000 կետայինության հերոստատցույցների նկատմամբ ավելի բարձրորակ падկերն է այսպեսիսով մենք սպառողներին հնարավորություն ենք տալիս վայելել Lavaguin հերոստատեսային падկերները մեր հերոստատցույցի միջոցով վստահ լինելու համար որ նրանք ձերքեն ունեն մի հերոստատցույց, որը կծառայի նրանց նախքան 8000 կետայինության որակի տարածումը Պրոֆեսոր Ջոն Գրինվուդը Լոնդոնում համալսարանական քոլեջի փորձարարական հոգեբան է եւ ուսումնասիրում է մարդու ուղեղի աշխատանքը։ Նա անդրադարձել է 8000 կետանյութ ապատկեր ունեցող հերոստատցուցերին։ Եթե նորմալ 8000 կետանյութ ապատկերներek հանդիպում, ապա այն հավանաբար endline-վել է։ Եթե ավելի ցածր ворակի ապատկերներek հանդիպում, ավելի բարձր էկրանի վրա, դա նշանակում է որ այն endline-ված է եւ փոքր իրերն ավելի մեծ է ցույցադրում։ Այսպեսով էկրանին պատկերված ընդլայնված 8000 կետանյութ ունեցող պատկերը դեռևս չի նշանակում որ դուք դիտում եք իրական 8000 կետանյութ ունեցող պատկեր։ 8000 կետանյութ դիտելու գաղափարը կարող է գրավիջ լեզվอมանց համար, բայց արկ է հաշվярնել նաև ծախսերը։ Այս հերոստատցյալի գինը սկսվում է 5000 բրիտանական ֆունտից եւ հասնում միջիվ 15000-ի։ Իսկ ամանորյա տոների վաճարքի ժամանակ 4000 կետանյութ ունեցող հերոստատցյալը սկսում են մի քանի 100 ֆունտից։ Դժվար է ձերկ ել ըսբնիակներ, որ այդքան լավը լինեն։ Դրսում նման մի միջոցառման կազմակերպումը չափից դուրս թանկ է, ավելի քան 300.000 AMD դոլար հյուրական ճյուրի դիմաց, իսկ մեզ անրաժեշտ են 8-ը։ Մասնագետները նաև խորհուրդ են տալիս, թե ինչպես տարբերակել 4000 եւ 8000 կետանություն ունեցող հերոստատյուցերը։ 4000 եւ 8000 կետայինության միջև տարբերությունը նկատելու համար անհրաժեշտ է դիտել մեծ էկրանին եւ նստել էկրանի մոտ։ Այս դեպքում տարբերությունը կերևա։ Մասնագետները սակայն շարունակում են պնդել, որ 8000 կետայինություն ունեցող տեխնոլոգիաների որակը դեռևս ապագայի հարց է։ Նրանք սպառողներին խորհուրդ են տալիս չվճարել այն բանի դիմաց, որը դեռևս չկա, քանի որ նման որակով հերը ստացուցիչը դեռևս չկան մասսայական աջարկում։ Ամերիկայի ձայն Վաշինգտոն։ Իսկ այսօր մեր այսքան արդյունելի բարեկամներ մաղթում ենք բարձր տրամադրություն եւ դրական դիցքեր։ Ցտեսություն։